կարծում եմ, որ եւ այն կարծիքին եմ, որ այս ամբողջ, երբ որ մենք քննարկեցինք, ես պարոն Սարգսյանին մի քանի օր առաջ առաջարկել եմ, որ այս նախագիծը հետ քաշի եւ մտնենք ավելի խորքային քննարկումների, հանրային քննարկումների փուլ, առավել եւս պաշտպանական գերատեսչության ավելի ներառական ներկայությամբ այս հարցերը, որ պարոն Սարգսյանին տրվում էր, ինքը պիտի տար այդ պատասխանը, որտեվ չկա մշակված այդ քվոտաների խնդիրը ոնց պիտի լուծվի։ Լավ է լինելու, չէ՞։ Կներեք, երբ որ առաջի փուլով անցնենք, հետո երկրորդ փուլից առաջ որը կընդունվի, որը չի ընդունվի, որտեվ այստեղ փոխվում է ամբողջ փիլիսոփայությունը։ Իմ առաջարկը, պարոն Սարգսյան, ձեզ, որովհետև ես ձեզ այդ հարցը պատահական չեմ տվել, որ դուք մենակ եք աշխատել, թե աշխատանքային խումբ ա եղել, մեկ հոգի, 10 հոգի, իրավաբաններ, զինվորականներ եւ այլն, դուք ասիք մենակ եմ եղել։ Ես ուզում եմ, որպեսզի հետ քաշեք եւ գաք նաեւ այն հարցերի ներառումով, ինչ որ բարձրացրեց Վահագն Խաչատրյանը։ Այն ինչ որ մենք չստացանք նախագահի անունը տվեցի։ Ոչինչ, նախագահի դառնաս։ Այն ինչ որ ասաց Վահագն Ալեքսանյանը, այն ինչ որ լսեցինք մեր գործընկերներից։ Պարոն Սարգսյանը բնականաբար այս հարցերը, որտեղ կառավարության տեսակետը սա է, բայց ես ուզում եմ, որ ընթացակարգերը այնպես է գնացել, որ կառավարությունում քննարկվել է մի բան, որը պետք է այս թվերի շուրջ լիներ։ Հիմա կարմիր պապկայով պարոն Գալստյանը բերեց պարոն Տոնոյանի ուղարկած թիվը, եթե նկատեցիք, պարոն Սիմոնյանին կանչեցի, ասի դու ոնց ես տեսնում, ի վերջո իրավաբանական վարչության պետն է։ Այդ թիվը բնականաբար լուրջ այս ձևաչափով հնարավոր չէ թվերը։ Եվ այդ թվերի մեջ պետք է հասկանանք, որտեղ պարզ է, չէ, որ այդ թվերը լսելուց հետո մեր ֆրակցիայում ես խոսել եմ թե Հանրապետության զինկոմի հետ, թե գլխավոր շտաբի պետի հետ, եւ այդ թվերը շատ պարզ ես գիտեմ, քանի զորակոչային տարիքի մարդ ա ներգրաված այդ թվերի մեջ, քանի պայմանագրային է, պայմանագրայինների վիճակը։ Երեկ էլ մենք, պարոն Խաչատրյանը, պարոն Մերաբյանը, այս երկու օրվա ընթացքում շրջացել ենք արել եւ տեսել ենք նաեւ մեր ինչ որ ձեռքբերումներ եւ ինչ որ թերացումներ, հենց բանակի հետ կապված էլ։ Բայց այդ դրա մեջ չի խնդիրը, այն ցանկացած խնդիր, որ դնում ենք, հարցերը պետքա քչանան։ Մենք ասում, մարդու իրավունքների պաշտպանը էլի ասեց, չէ, չասեց, բերեց հիմնավորումներ սահմանադրության հետ կապված խնդիրների։ Ինչ, հետո գնանք սահմանադրական դատարան ճշտենք այդ։ Ակնհայտ են, որ խտրականության խնդիր առաջանալու։ Ակնհայտ է, ինչ արժում, մեկ ամիս գան, ով է գալու։ Պարզում է, որ հանճարները պիտի գան, բայց նրանք փող չունեն։ Եթե այդպես ենք մտածում։ Պարոն Խաչատրյան ասում է 4 ամիս, պարոն Խաչատրյան։ Այս օրինագծում ուրեմն պետք է առաջարկեք մեկ ամսվան ընդհանրապես հանեն։ Ընդհանրապես հանեն։ Այդ դեպքում ամբողջ փիլիսոփայությունը փոխվում է։ Ինչ ենք ստանում զորակոչի թվերի հետ։ Այո, գրավչություն եթե մեծացնեն, կարող է զորակոչի թվերը փոխվեն։ Մարդը նախ պետք է սիրի իր երկիրը, ինչ որ մենք տեսանք Վանաձորում։ Դրսից սիրող մարդիկ ստեղծում են միջավայր, հատկապես կրթական, որպեսզի այդ կրթված երեխան վաղը կրթված զինվոր լինի, խոսքը կարող Արմենի ծրագրերի մասին է, ԳՈԱФ-ի մասին է։ Այո, այդպես պետք է լինի բոլոր ճյուղերում։ Եվ դեպի բանակ, այդ բանակը պետք է գան, ոչ թե բանով, չգիտեմ, կան շահառուներ, հաստատ, այդ մի ամսվա շահառուներ կգտնվեն, դրանք շատ քիչ են։ Դա բանակի հոգսերը չի լուծելու։ Մթնոլորտը, չգիտեմ, բարդ է, բարդ մթնոլորտի մեջ ենք հայտնվելու։ Բազմաթիվ դրվագներ նկարագրվեցին, որը որ չգիտենք, դա լինելու է։ Անդադ հասարակությունը, էս էլ օնլայն քննարկում են, քննարկելու է։ Էս ի՞նչ է, որտեղ փող բառը որ լսում, ասում է ինչ որ բան են չի։ Ամեն ինչի հիմքում եթե փողն ենք տեսնում, այդտեղ լուծումը մարդկային ռեսուրսի այդտեղ չի լուծվելու։ Եթե փողն է, եկեք ուրիշ է, մեր ծրագիրը կառավարության պրոֆեսիոնալ բանակն է նպատակը։ Բերեք այդ փողը դնենք վերևում, կառուցենք այդ պրոֆեսիոնալ բանակը այդ փողի սահմաններում։ Ունենալով նաև զորակոչային որոշակի թեկուզ քիչ ռեսուրս, բայց դա այն ռեսուրսն է, որտեվ նույն գերմանացիները պրոֆեսիոնալ բանակը հասկացան, որ զորակոչային ռեսուրսի բացակայությունը կտրել է, այդ խզել է, պետք է այդտեղից մարդ ցանկանա։ Մեկ ուրիշ երկիր ուրիշ է, ուրիշ երկրների օրինակները չվերցնենք։ Տիկին Գևորգյանը ասաց, որ հարավում շատ բարդ իրավիճակ առաջանալու։ Այս քննարկումը արդեն ինքը բարդությունները առաջացնում այն մասով, որ այ այնտեղ մի բան եթե եղավ, ոնց է կառավարում այսօր բանակը, արդեն այդ սցենարները պիտի ունենա, կարծում եմ արդեն ունի, որտեվ եթե չունի, վաղը մենք փաստերի առաջ ենք կանգնելու, հրթիռները գնալու են գան, եւ մենք արդեն մեր ներքին բանը չենք կարողանալու։ Պարոն Սարգսյան, էլի իմ առաջարկը մնում է նույնը։ Ես խնդրում եմ ձեզ, դուք կորոշեք։ Հանենք նախագիծը 2 ամիս, գանք աշուն, որովհետև հրատապությունը խնդիր չի լուծելու, որովհետև ինքն էլ գիտեք, կառավարությունը իր որոշումը մեջ 90 օր է տվել, որ այս իրավական խնդիրները մշակեն մինչև զորակոչի, չգիտեմ, որ ընթացք ավարտը։ Ձմեռային, մինչև ձմեռային ժամանակ ունենք, բայց այս բոլոր դետալացնենք հարցերը։ Կա քաղաքացիությունից հրաժարվելու խնդիրը։ Առանձին թող պաշտպանական գերատեսչությունը բերի այդ խնդիրը, որ շատ կարևոր է, 8000 ռեսուրս է կորում։ Բերեք առանձին։ Ինչքան ենք մենք առանձին դենց բաներ քննարկել, լուծումներ գտել, գնացել առաջ։ Բայց այս ամբողջի մեջ, եթե առանձին դետալները ճիշտ իրանց տեղը չեն գտնում, այդտեղ ուրեմն խնդիր ենք ունենում։ Իմ առաջարկը մնում է նույնը՝ հանեք, եթե համաձայն եք, ձեր եզրափակիչ ելույթում ասեք, որ գոնե ես վստահաբար քվեարկեմ կողմ, դեմ, թե ձեռնպահ։ Քվեարկությամբ։ Ասեցի էլ ոնց ասեմ։ Չէ, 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 ես ասեմ, ամեն ինչ կախված է։ Ես ասեցի, պարոն Սարգսյանը, ես ասել եմ, սա սովորական բան չի, փաթեթ չի։ Սա առնչվում է սահմանադրության հետ, սա առնչվում է մարդու իրավունքների հետ, մարդու իրավունքների գրասենյակը, թե մարդու իրավունքների գրասենյակ էլ չկա։ Քանի է քաղաքասարակության հետ, յուրաքանչյուր ընտանիքի հետ, տղա ունեցող երկու թե երեք մարմանի հետ, որտեղ այստեղ կյանքի իրավունքի խնդիր կա։ Մի երեխան փողով խաղից դուրս է գալի, բա մյուս երկուսը, Աստված չանի մի բան եղավ։ Զոհերը, ծնողի վիճակը նայում եք։ Բոլորս էլ ծնող ենք։ Մի մասից երեխաները պատերազմով են անցել, մի մասը չի անցել։ Հազար մի հարցեր կա, բայց հարցերը, որ չեն կարող կոռուպցիայի հարցը լուծենք, պարոն Խաչատրյան։ Կոռուպցիայի հարցը լուծած շատ երկրներ կան, որոնք տեսանելի չի կոռուպցիան։ Նշանակում է լուծել են, անտեսանելի կոռուպցիան, դա դեռ չի ազդում հասարակական ընկալման վրա։ Շատ երկրներ ենք եղել, տեսել ենք։ Որտեղ որ հաջողվել է լուծել, գնացեք Դանիա, չկա կոռուպցիա, ճանապարհային ոստիկանություն։ Ինչա դեց։ Չկա, մարդը չի խախտում, չի թքում, չի բանանում։ Տեսաք, որ կոռուպցիա չկա, երեկ չառաջուրը չկար այդ միջավայրում, աղտոտածուն չկար։ Լրիվ ուրիշ միջավայր էր, մթնոլորտը։ Մթնոլորտը կախված է յուրաքանչյուրիցս, յուրաքանչյուրից։ Այսպիսի բաներով պետքա փոխվստահություն լինի եւ այդ փոխվստահությունը պետքա տեղավորվի պետական շահի տրամաբանության մեջ։ Պարոն Սարգսյան, իմ առաջարկը հանեք, վերադառնանք աշնանը, նորից մտնենք լայն քննարկումների փուլ, եթե չեք հանում, ուրեմն քվեարկության մենք ամեն մեկս իր պատկերացումներից ելնելով պետքա իր որոշումը կայացնի։ Հարգելի գործընկերներ, պարոն Քոչարյան, ես նախագիծը բնականաբար հետ չեմ քաշելու, քանի որ այն տևական ժամանակ քննարկվել է եւ ստացել է կառավարության կողմ դիրքորոշումը եւ վարչապետի ստորագրությամբ կառավարության առաջարկներով որպես դրական եզրակացություն ստացած նախագիծ եկել է ազգային ժողով եւ ես որպես քաղաքական թիմի անդամ պարտավոր եմ կողմ քվեարկելու, եթե այլ կարծիք չեմ հայտնել սահմանված կարգով։ Ուզում եմ նշել, որ առաջի օրվանից, երբ նախագիծը քննարկվել է, պարոն Քոչարյանը ինձ աջակցել է նախագծի քննարկումների ժամանակ ու միշտ ասել է, որ կողմ է նախագծին, նաև նոյեմբերին, երբ վարչապետի մոտ եղել է քննարկում, որևէ դեմ կարծիք չի հայտնել, մի քանի նախադասություն միտք ասել, որոնք ավելի շատ պաշտպանել են նախագիծը, առնվազն որևէ բացասական միտք չի ասել, ինչը նշանակում է, որ պարոն Քոչարյանը եղել է կողմ։ Հետո պարոն Քոչարյանը ներգրավվել է միջգերատեսչական հանձնաժողովում, որը վարչապետի որոշումով ստեղծվել է, միջգերատեսչական հանձնաժողովը աշխատել է 6 ամիս, պարոն Քոչարյանը մասնակցել է երկու նիստի, մի քանի քննարկումների չի մասնակցել, երկու նիստերի ընթացքում որևէ դեմ կարծիք չի ասել, ոչ բանավոր, ոչ գրավոր, որևէ առաջարկ չի ներկայացրել։ Հետո այս սահմանված կարգով այս տարվա փետրվարին մեր խմբակցության պատգամավորներին ուղարկել եմ նախագիծը, որ եթե մեր պատգամավորները դեմ կարծիք ունեն դրա մասին ասել մինչև պաշտոնապես շրջանառության մեջ դնելը, պարոն Քոչարյանը, ոչ պարոն Քոչարյանը, ոչ էլ մեր այլ գործընկեր որևէ գրավոր առաջարկ չեն ներկայացրել, ինչը ենթադրում է, որ պատգամավորները կողմ են, եւ վարչապետի հավանությունը ստանալուց հետո միայն նախագիծը դրել եմ շրջանառության մեջ։ Նախագիծը շրջանառվում է արդեն 3 ամիս։ Այս 3 ամիսների ընթացքում ես բազմաթիվ քննարկումներ եմ հրավիրել, որոնց պարոն Քոչարյանը չի մասնակցել։ Ես սա կեսը ձեր մասին է։ Հաջորդիվ ասեմ, որ Նախորդ, երբ որ կոմիտեի նիստում նախագիծը ստացավ դրական եզրակացություն, ես դրա մասին ասել եմ պարոն Քոչարյանին եւ նա շատ ուրախացել է եւ դրական է վերաբերվել դրան։ Դրանից հետո մենք ունեցել ենք կոմիտեի նիստը տեղի է ունեցել երկուշաբթի օրը, երեքշաբթի օրը սահմանված կարգով հարցը պետք է ներառվեր հանձնաժողովի նիստի օրակարգում եւ պարոն Քոչարյանի հետ քննարկել ենք եւ պարոն Քոչարյանը ասել է հետեւյալը, որ նախագծին կողմ եմ, կառավարության հետ խոսացել եմ, բոլորը կողմ են եւ նաեւ կառավարությունը տվել է դրական եզրակացություն, բայց մի հատ սենց պահ կա, հետաձգենք այս նիստը, որպեսզի հինգշաբթի օրը նաեւ կառավարությունում զեկուցվող հարցերի մեջ պետք է ներառվի նախագիծը, որպեսզի կառավարությունում զեկուցվի, դրա մասին կառավարություն խոսան, նախարարը զեկուցի, կառավարությունը նույնպես տա, բացի կոմիտեի դրականը, նաեւ կառավարությունում տարվի դրական եզրակացություն, որից հետո նախագիծը կընդունենք։ Ես նշել եմ, որ այո, պարոն Քոչարյան, այդպես էլ կանենք, ուրբաթ օրը ուրեմն կդնենք արտահերթ նիստ, պարոն Քոչարյանը ասել է հետեւյալը, որ ինքը երկրում չի լինելու եւ առաջարկում է տեղափոխել հուլիսին քննարկելու համար։ Ես նշել եմ, որ նախագիծը մենք մարտից ինտենսիվ քննարկել ենք տարեսկզբին հանձնաժողովում, որպեսզի մինչև ամառային զորակոչ հասցնենք ընդունենք, ես այն բացասական խնդիրները, որ ունենք, մենք դրա դեմը առնենք։ Պարոն Քոչարյանը Պարոն Սարգսյան, որ հանձնաժողովում կարաք նշեք։ Հանձնաժողովի անդամները այստեղ են։ Չէ, դուք սխալ կեղծ բաներ եք ասում։ Ոնց մի ընդհատեք։ Մի ընդհատեք։ Կեղծ բաներ ես ասում, պարոն Սարգսյան, որ հանձնաժողովի անդամները այստեղ են։ Ինչն են քննարկել։ Ես ինչ ասում եմ, ես Դուք ինչ ասում եք, մինչև հիմա կեղծիք եք։ Պարոն Քոչարյան, ասեցի չընդհատեք։ Ես կհրապարակեմ ձեզ գրած մեյլը եւ նաեւ աշխատանքային քննարկման հրավերները կհրապարակեմ հեսա հաջորդիվ։ Եվ պարոն Քոչարյանը ինձ ասում է հետեւյալը, ես ասում եմ հետեւյալը, որ նախագիծը պետք է քննարկվի, որ քանի որ մեր քաղաքացիները օրը 5-ից 6 քաղաքացի հրաժարվում է քաղաքացիությունից, զորակոչի թիվը իջել է 30%, մենք պետք է քայլեր ձեռնարկենք արտագաղթի դեմը կանգնացնելու, զորակոչի թիվը բարձրացնելու, ներգաղթ ապահովելու եւ մեր բանակի առաջ ծառացած այս խնդիրները, որով նաեւ վարչապետի հանձնարարականներն է, մենք պետք է կատարենք։ Պարոն Քոչարյանը ինձ ասում է, որ ես Ամերիկայում եմ լինելու, կգանք հուլիսին, կընդունենք, հանգիստ տեղի սա խոսացրել դրական, ասում է պարոն Քոչարյան ջան, չենք հասցնի, եթե հունիսին քվեարկենք մի ընթերցմամբ, չենք հասցնի մինչև հուլիս ընդունենք։ Պարոն Քոչարյանը ինձ ասում է, դու խնդիր չունես, արտահերթով կանենք։ Ես ասում եմ, որ չեմ ուզում այս նախագիծը արտահերթով գա, քան հաշվի առնելով նախագծի կարևորությունը։ Առաջին ընթերցումը կանենք այս մայիսին, երկրորդ ընթերցումը դուք Ամերիկայից կգաք, նոր մենք կանենք։ Պարոն Քոչարյանը ինձ ասում է, բա որ չկարողանաս կողմ ձեներ հավաքես, պարոն Գագիկ Մելքոնյանը բա որ հանկարծ հիվանդանա, չգա, նիստը չկանա, ասում եմ, դե կփորձենք։ Ցավոք սրտի տենց էլ լինում է, նիստի օրը պարոն Մելքոնյանը հիվանդանում է հանկարծակի ու նիստը չի կայանում։ Իմ զանգերին պարոն Քոչարյանը չի պատասխանում։ Հետո Ամերիկայից վերադառնալուց հետո խմբակցության նիստում պարոն Քոչարյանը հայտարարում է, որ նախագիծը խնդրահարույց է, ինչը իմ համար անակնկալ է լինում, հաշվի առնելով նորին պատմած պատմությունը, որ պարոն Քոչարյանը ասել էր անգամ կողմա, որ դա անենք արտահերթ նիստով, ու ֆրակցիայի նիստում պարոն Քոչարյանը ասում է, որ ինքը առաջին անգամ է տեսնում մեկ ամիս ծառայության բաղադրիչ, ինչը ես ներկայացրել եմ վարչապետի ներկայությամբ, ներկայ եղել եւ վարչապետը, երկու փոխվարչապետերը, ԱԱԶ տնօրենը, գլխավոր դատախազը, քննչական կոմիտեի նախագահան, գլխավոր շտաբի պետը, պաշտպանության նախարարը եւ մի շարք այլ ղեկավար պաշտոնատար անձինք։ Եւ դա հայտնի եւ նաեւ այդ իմ 5 կետերը շրջանառվել են եւ գերատեսչություններն էլ տվել են կարծիք, ի դեպ նաեւ բարձր տեխնոլոգիաների նախարարությունը տվել կարծիք, որը իմ մոտ առկա է։